President Trump congratulated Ilham Aliyev twice, but there is not any letter to the Armenian Independence Day occasion. So, what is the reason? Well, as you know, the Armenian government is officially celebrating the Armenian 100th anniversary of the Republic in September. Ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետության կառավարությունը պաշտոնապես 100-ամյակի տոնակատարությունը սեպտեմբերին է իրականացնելու։ So I would expect an official expression of our congratulations at that time. Եվ ես ակնկալում եմ, որ մեր պաշտոնական շնորհավորական ուղերձը հենց այդ ժամանակ կլինի։ What I think is very important is that President Trump expressed his congratulations to the new government. Ինչն է կարևոր, որ նախագահ Տրամփի կողմից շնորհակալական ուղերձ նոր կառավարությանը արդեն ուղղվել է։ And to the Armenian people for the peaceful demonstrations and protest movements that remained peaceful and resulted in this new chapter in Armenian history. Եվ նաև հայ ժողովրդին է ուղղված եղել այդ շնորհավորական ուղերձը խաղաղ ցույցերի, բողոքի ակցիաների համար, որոնք մնացին խաղաղ եւ որոնց արդյունքում Հայաստանի պատմության մեջ բացվեց այս նոր գլուխը։ Այնտեղ դժգոհություններ կային կանոնի հետ կապված, որ եկեղեցու պատմության անդրադարձել են պետքարտուղարությունը զեկույց է հրապարակել, Հայաստանում դժգոհություններ կան, որ պետքարտուղարությունն է անդրադարձել, ինչպիսին է գնահատել։ In the International Religious Freedom Report, there was a mention about teaching history of church at the schools, and here there is some dissatisfaction that State Department is pointing out that issue. What can you say about that? Well, the International Religious Freedom Report provides an overview of the U.S. government's view of religious freedom in this country. Կրոնական ազատությունների մասին զեկույցում ներկայացվում է ընդհանուր գնահատականը կրոնական ազատությունների իրավիճակի վերաբերյալ երկրում։ And I know a commitment to religious freedom and the right of all Armenians to practice their faith is a value Armenians and Americans share. Եվ կրոնական ազատությունը եւ ցանկացած մարդու կողմից իր հավատքին դավանելը սա մի արժեք է, որը Հայաստանի եւ Միացյալ Նահանգների համար ընդհանուր արժեքներից է։ When you look at the report, I think overall it's quite positive about the atmosphere here for religious faith and the freedom of Armenians to practice their faith. Երբ ծանոթանում եք զեկույցին, ընդհանուր գնահատականը Հայաստանում տիրող իրավիճակի վերաբերյալ մարդկանց կողմից իրենց դավանանքին, իրենց կրոնին հետևելու հարցում ընդհանուր առմամբ դրական է։ All countries, all societies, though, have issues in these areas, as we do in the United States, and one concern that we have had is that the teaching of the history of the Armenian Church and the important role that the Armenian Apostolic Church has played in Armenian history be done in a way that it doesn't make any Armenian student who may not be a member of the Apostolic Church feel anyway less than a full Armenian. Եվ ցանկացած երկրում, ցանկացած հասարակության մեջ այս հարցերի հետ կապված կան նաև մտահոգիչ խնդիրներ, ինչպես նաև մեզ մոտ Միացյալ Նահանգներում, եւ մի մտահոգություն, որ մենք հայտնել ներկայացրել ենք զեկույցում, դա այն է, որ Հայաստանում դպրոցներում հայոց եկեղեցու պատմության առարկայի դասավանդումը իրականացվի այնպես, որ այն հայ դպրոցականները, ովքեր այդ եկեղեցու հետևորդ չեն, որևէ կերպով պարտադրանք դրա առումով չզգան։ And we've raised this issue with the government and with our friends in the Armenian Apostolic Church at Echemaitzen, who oversee often the teaching in schools of this class, as well as discussed it with the Ministry of Education. Եվ մենք այս հարցը քննության ենք առել հայաստանյան մեր գործընկերների հետ, կառավարության, կրթության եւ գիտության նախարարության հետ, եւ նաեւ հայկական առաքելական եկեղեցու Էջմիածնի ներկայացուցիչների հետ, որոնք սովորաբար այս առարկայի դասավանդման եւ ընթացքի նկատմամբ որոշակի գործառույթ ունեն։ Thank you. Thank you. Last question if it's possible, sir. Thank you. Հայաստանը հաշվի առնելով քաղաքական վերջին փոփոխությունները Միացյալ Նահանգներում վերանայվի 1000-ամյակի մարտահրավերներ ծրագրին Հայաստանի միանալու հարցը։ Given the recent developments and changes, is there likelihood that Millennium Challenge Corporation program could resume in Armenia? We are very pleased to be fully engaged with the new government, have an opportunity to talk about how the U.S. government can help the new government.
Մենք ուրախությամբ ուզում եմ նշել, որ լիարժեք աշխատում ենք նոր կառավարության հետ եւ դիտարկում ենք այն հնարավոր ուղիները, թե ինչպես կարող ենք մենք աջակից լինել։ I think you know we had a senior U.S. State Department official, Deputy Assistant Secretary Brink, here last weekend, and she was in discussions with the Foreign Minister, the Prime Minister, and the President on how we can support the new government. Ինչպես գիտեք, օրերս անցած շաբաթ կիրակի օրերին այստեղ էր գտնվում բարձրաստիճան պաշտոնյա ԱՄՆ պետքարտուղարի փոխտեղակալ Բրինքը եւ նա հանդիպումներ ունեցավ արտգործնախարարի, վարչապետի, նախագահի հետ, դիտարկելով քննության առնելով թե ինչ հնարավոր աջակցություն կարող է լինել մեր կողմից։ We discussed a range of possible ways the U.S. government could do that. The Millennium Challenge Corporation and the possibility of another compact for the Armenian government was discussed. Մենք խոսեցինք հնարավոր տարբեր ուղիների մասին աջակցության, քննարկվեց նաև հազարամյակի մարտահրավեր կորպորացիայի նոր ծրագրի հավանականության հնարավորությունը։ And we will continue those discussions. Եվ մենք շարունակելու ենք այդ քննարկումները։